Աքորու միջնակարգ դպրոցի դասասենյակներից մեկն անվանակոչվեց 44-օրյա պատերազմում հերոսացած կամավորական Վախթան Կոհանյանի անունով։ Վախթանը ուսանող էր, երբ սկսվեց պատերազմը։ Երկրին պատուհասած վտանգի լուրն իմանալով նա շտապել է կամավորագրվել և կենաց մահու պայքար մղել հանուն հայրենիքի խաղաղության և ցավոք հազարավոր հերոսների հետ բռնել անմահության ճամփան։ Աքորու միջնակարգ դպրոցի 2020 և 21 ուսումնական տարվա 5-րդ դասարանը անվանակոչվեց Արցախյան 2-րդ պատերազմի հերոս Վախթան Կոհանյանի անունով։ Ես սա փոխանցեմ ձեզ։ Դպրոցի աշակերտների ու մանկավարժական կոլեկտիվի համար մեծ պատիվ է ունենալ դասարան, որը կրում է հերոսի անունը։ Արդեն մեկ ամսից ավել է, որ 5-րդ դասարանը ուսումնասիրում է Վախթան Կոհանյանի կյանքը և գործնեությունը։ Մի մարդու կյանք, ով հայրենիքի նկատմամբ ունեցած սերը վեր դասեց բոլոր սերերից և ազնվիրաբար նվիրվեց հայրենիքի փրկության գործին։ Համոզված եմ, որ այս դասարանը բարձր կպահի Վախթանի անունը և պատիվը։ Մենք, Վախթան Կոհանյանի անվան ճոկատի մարդիկներս, այս հանդիսավոր պահին երդվում են լինել հայրենասեր, կարգապահ, ուսպան առաջավոր, անաղար պահել մեր մայրի լեզուն, ապրել, սովորել, աշխատել ու պայքարել այնպես, ինչպես սովորեցնում է մեր նախնյաց պատմությունը, միտք թիխել, հայրենիքը սկսվում է հայրենիք գյուղից, տնից, դպրոցից, սիրել ու պաշտպանել մեր հայրենիքը Հայաստանն ու հայ ժողովրդին։ Պաշտպանության նախարարության 81-151 զորամասի հրամանատարի տեղակալը ներկայացրեց Վախթանի մարտական ուղին։ Այնուհետև Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից հայրենիքի սահմանների պաշտպանության ժամանակ խիզախության և անմնացորդ նվիրումի համար մարտական ծառայության մեդալը հանձնվեց հերոսի հորը։ Վախթան Կոհանյան 2020 թվականի սեպտեմբերի 27-ին կամավորագրվել է և նշանակվել է ծառայության PN 81-151 զորամասում։ Անձնակազմի հետ միասին 2020 թվականի սեպտեմբերի 29-ին մեկնել Արցախի Հանրապետության հարավային մաս և մարտական գործողության ժամանակ հմուտ զբաղեցրել այդ դիտակետեր և հոկտեմբերի 8-ից մասնակցել պաշտպանական մարտերին։ Մարտական գործողությունների ժամանակ ապահովել է դիտակետի միջև կապի կազմակերպումը, ցուցաբերելով սառնասրտություն և մասնագիտական բարձր վարպետություն, աջակցել է և կազմակերպել է դիտակետի ինժեներական սարքավորում և խորհրդման աշխատանքները, կազմակերպել դիտակետի ամիջական պահպանությունը ու հետևել խորհրդման կանոնների պահպանմանը։ Հակառակորդի կողմից դիտարկվող տեղամասում հաջողությամբ իրականացել է դիտակետում հայտարարել կարևորագույն նշանակակետեր և արել շարունակական հետախուզություն, ունենալով իր կարևորագույն մասնակցությունը գնդի կրակի կառավարման գործում։ Հոկտեմբերի 13-ին ժամը 15:00 սահմաններում հակառակորդի հարվածային ԱԹՍ-ի հարվածից Վախթան իր ընկերների հետ միասին ընկավ հերոսի մահով։ Խարք ու պատիվ մեր Վախթանին։ Աքորու դպրոցի տնօրեն Կիմիկ Պետրոսյանը նշեց, որ ոչ ոք չի մոռացվում և ոչինչ չի մոռացվում, ինչպես որ չեն մոռացվել հայրենիքի փրկության համար մղված պատերազմներում նահատակված աքորեցիները։ Ելույթներ ունեցան զինվորականներ, զինակից ընկերներ ու պետական հոգևորայրեր։ Իսկականից հայրենասիրություն է ուսանողական կյանքը թողալ և կամավորագրվել պատերազմին։ Վախթանը մեզ համար անցյալ չէ, նա մեզ համար ներկա է, նա մեզ համար ապագա է։ Վախթանի ոգով պետք է դասիրակվեն այդ դասարանում բազմաթիվ աշակերտներ, սկսած այս փոքրիկներից։ Խոսքս ուղղում եմ Ովանյաններին, հարգելիներս, հավատացեք, ձեր արդյունքները մեզ հպարտություն են տալիս։ Իհարկե ավել ցավերը ձեր ցավից չեն ազատում, բայց ես ունեմ 12 որդեգորուս ծնողի կարգավիճակով եմ և համայնքում գործել են 12 Վախթաններ։ Որդեգորուս ծնողի նման վասում եմ ևս 6 Վախթանների հետևից, որպեսզի գտնեմ։ Եվ այդ հերոսներին հավատացեք, նրանք այսօրվա օրը մեզ հետ չեն, որ մենք ապրենք։ Լինում են զոհաբերություններ և այդ զոհաբերություններից մենք դասեր քաղելով ավելի ենք արիանում, ավելի ենք գոտեպնդվում, հասկանում ենք, որ
պատմիչ իսկապես ճիշտ է ասել դարեր առաջ այդ խոսքը, որ մահի իմացյալ անմահություն է։ Վախտանգի դրսևորած վարքագիծը և մարտական գործողությունների ժամանակ առանձնացվող իզախությունն ու անվախությունը մեզ հնարավորություն է ընձեռնել և իրավունք հպարտանալու։ Այսուհետ դպրոցը նաև հերոս Վախթան Կոհանյանի անունով հիշատակի անկյուն ունի, հավերժ մեր սրտերում խորագրով։